Նախ համամիջեմ ձեր այն կարծիքին, որ անարդյունավետ ծախսեր են իրականացվել տարիներ շարունակ, բազմից զառիթ ենք ունեցել, ասել են։ Այդ ծախսերը ներառված են եղել համայնքային բյուջեին։ Բյուջեն անցել է թափանցիկ քննարկումների ընթացակարգ, բյուջեն անցել է ավականու նիստով, որից հետո բյուջեի մինչև կատարման վերջնաժամկետը եղել է վերակտիվ դրված Երևան կայքում բաց բոլոր ծախսերի ընթացքը։ Եվ վերջապես բյուջեի մասին հաշվետվությունը ևս անցնում է սահմանված ընթացակարգով բաց քննարկում քաղաքապետին կից հանրային խորհրդի, հասարակական խորհրդով, հաստատվում իգիտություն ընդունվում ավականը։ Այս ամենի վերաբերյալ պարբերաբար տրվել է հաղորդում։ Ձեր հարցին, թե չունեք մտահոգություն, ԱԱՀ-ը որպես ազգային անվտանգության ծառայության մարմին իրավունքն է իրականացնելու այդ ուսումնասիրությունների արդյունքներում, ըստ արդյունքների էլ Երևան կան մտահոգիչ խնդիրներ, թե ոչ։ Այս պահի դրությամբ Երևանի քաղաքապետարանի ուղղությամբ մեզ հայտնված չեն նման ուսումնասիրություններ կատարելու մասին։ Պատանձ անհանգստության կսպասեք, այսինքն ԱԱՀ-ին։ Ես նորից եմ ասում, ԱԱՀ-ի իրավունքն է կատարելու ուսումնասիրություն։ Նախապես հանգստանալ կամ անհանգստանալ հասկացությունները ինձ համար անտրամաբանական կարող են դառնալ։ Կա փաստ անհանգստանալ, որ ենք անհանգստանալ։ Կտան պատասխան։ Այս ազդակներ ստացել եք նման ծրագրերի խնդիրների վերաբերյալ։ Ոչ, նման ազդակներ չեն պայմանավորված։ Ոչ, ոչ։ Եվ դա ինձ թվաց բյուջեից եք հարցնում։ Ինչի՞ բյուջեից ենք հարցնում, կոռուպցիա՞ բյուջեից։ Բյուջեի գումարների մասին։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ եթե ինքնակառավարը կորդորի տնօրինական հրաժարական տա, ապա դա դեր կունենա, ինչ ենք կարծում այս այսպես ասած լավապես ինչու՞ ինչի։ Նա ձեր հարցին զուգված այնքան էլ ճիշտ չի։ Իմ պատասխանն էլ իմ կողմից կլինի ոչ կոռեկտ։ Այդ հարցը կարող է ուղղել երկու անձանց ու մասին դիպչություն։ Վարչապետի հետ կարծում։ Իմ պատասխանը կլինի ամենաոչ կոռեկտ վերաբերում։ Նոր կառավարությունը որտեղ է քաղաքականություն։ Հարցին։ Նոր կառավարությունը որտեղ է քաղաքականություն, որ նրանք ովքեր չեն համապատասխանում նոր Հայաստանի չափորոշիչներին, չպետք է լինեն, հա, ղեկավար մարմիններում։ Դուք ձեզ եւ Տարոն Մարգարյանին այդ չափորոշիչներին համապատասխան համարում եք։ Նոր Հայաստանի չափորոշիչները, որտես այդպեսին նկատիվ ունեք, որ բիզնեսով չզբաղվեն։ Ահ, դուք ասացեք, որ ասացի այդ դեպքում ասացություն հարստացած չլինեն։ Հարցը մերոնք ձերոց չլինի։ Կարող եք էլ չմանրացնել հարցերը, ամեն ինչ ինձ համար պարզ է եւ հասկանալի։ Դուք ձեզ այդ չափորոշիչներին համապատասխան համարում եք եւ նաեւ Տարոն Մարգարյանին, որովհետեւ իր ենթակայության տակ աշխատում եք տարիներ շարունակ, ծանոթ եք նաեւ նրա վերաբերյալ հրապարակ։ Այն պահանջները, որ ներկայացվում են այսօր եւ կոռուպցիայի վերացման եւ արդարության եւ թափանցիկության եւ օրենսդրության օրինականության պահպանման, դրանք շատ նորմալ ցանկացած պետության համար ընդունելի օրինաչափ պահանջներ են։ Եվ ես ինքս միշտ պատկերացրել ու պատկերացնում եմ, եւ իմ ղեկավարի Տարոն Մարգարյանի մոտեցումները շատ հստակորեն գիտեմ, որ այո, եղել են, կան եւ մնալու են, եւ օրինականության, եւ կոռուպցիան բացառել, եւ ձեր ասած թայֆաբազություն, և օրինազանցությունը բացառելու ուղու վրա։ Դա եղել է մեր աշխատանքի սկզբունքը։ Եվ ես ինձ կհամարեմ, եթե հարց ինձ անձնապես հստակես, ամենաերջանիկ հայը և մարդը այս ամենը մեկ օր ամբողջական իրողության մեջ տեսնելու համար։ Իսկ մեր աշխատանքը ամեն օր ծառայեցվում է այդ ուղությամբ, ամեն օր։ Այն նպատակ մենք չենք ունենում։ Ինչպես ընդհանրապես ոչ այժմ աշխատած թե քաղաքապետ Մարգարյանի, թե անձնապես, եթե ինձ եք ուղում այդ հարցը, պատասխանս մեկն է։ Այո, ծառայել ենք Հայաստանի Հանրապետությանը մեր ուժերի ներածին չափով, և ծառայելու ենք Հայաստանի Հանրապետությանը։ Ինչպիսի նոր պահանջներ ու մարտահրավերներ կներկայացի երկիրը, մեր իրականությունը, մենք պատրաստ ենք ծառայելու միայն Հայաստանի Հանրապետությանը, այնպիսին, ինչպիսին երազում են մեր ժողովուրդը։
Պարոն Արայան, դուք տեղյակ եք Տարոն Մարտիրյանի բարեկամների, ազգականների, հեսաների գործունեությունից Ավան համայնքում։ Ոչ, հարցը կոռեկտ չէ։ Ես որպես այնտեղի բնակիչ եմ ձեզ ասում, որպես ստակ տեղեկացված մարդ, այդ դեպքում ես չեմ այն տեղեկացված անձը և բարոյապես ճիշտ չեմ համարի, ես որևէ անձնական բարեկամի վերաբերյալ չունենալով ինֆորմացիա որևէ կարծիք ունեմ։ Այդ փաստաթղթերը տարածքների հետ կապված գալիս է քաղաքապետարանը։ Ես միայն մեկ բան կարող եմ ասել, որպես իմ անմիջական ղեկավար գործընկեր, Տարոն Մարտիրյանը իր գործին, քաղաքին, Հայաստանի պետությանը նվիրված մարդ է։ Պարոն Արայան, ինչպես եք վերաբերվում, որ հանրապետական կուսակցությունը ընտրակերտիկներով է հասել, եւ այսօր ժողովուրդը պայքարում է, որ բոլոր նրանք, ովքեր ընտրակերտիկներով ղեկավար մարմին են, ընտրություններից անցել են 1 տարի։ Բայց ընտրակերտիկներով է ընտրվել կուսակցությունը։ Ուրեմն ընտրության արդյունքները գնացված են, ընտրության արդյունքները ընդունված են, հայտարարված են Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից ձեր հարցադրումը թույլ տվեք, ներողամի տվեք, ժամանակավրեպ է։ Ընտրակերտիկների մասին եմ ուզում դուք ասեք։ Փաստերով։ Ես չունեմ այդ փաստերը։ Զիվիլիքսի գործը։ Ես այդ փաստերը չունեմ։ Մենք կարող ենք ձեզ ցույց տալ։ Խնդրեմ ձեր իրավունքն է, ձեր փաստերը ունեցած փաստերով դուք զբաղվեք։ Երևանի քաղաքապետարանի մեկ աշխատակից ձերբակալվել է քաղաքականությունը անելու, ապա ինքս նա